Ինչպես գրել շարադրություն։ Անցնում ենք շարադրության 3-րդ տարբերակին։ Ինչպես գիտենք, շարադրությունները լինում են նկարագրական, ազատ թեմաներով կամ վերլուծական։ Այսօր մենք սովորելու ենք վերլուծական շարադրության եղանակը։ Վերլուծական շարադրությունները սովորաբար տրվում են մեր անցած թեմաների շուրջ, այսինքն նկարագրում կամ վերլուծում ենք որևէ ստեղծագործություն, որն անցել ենք գրականությունից։ Այսօր մենք կվերլուծենք Հովհանես Թումանյանի «Տերն ու ծառան» հեքիաթը։ Վերլուծական շարադրություն գրելու համար մեզ պետք է հետևյալը։ Նախ գրում ենք, թե ում ստեղծագործությունն է։ «Տերն ու ծառան» հեքիաթը գրել է Հովհանես Թումանյանը, հետևաբար։ Առաջին նախադասությունը ուղված է լինելու հենց դա ներկայացնելուն։ Վերլուծական շարադրությունները սկսում ենք հետևյալ կերպ։ Նախ ներկայացնում ենք տվյալ ստեղծագործության բովանդակությունը, այնուհետև ներկայացնում ենք կոնֆլիկտը, իսկ վերջում ներկայացնում ենք հերոսներին։ Շարադրությունն ավարտում ենք մեր կարծիքով։ Ցանկալի է, որ վերլուծական շարադրությունները սկսենք հեղինակի և ստեղծագործության ներկայացմամբ։ Օրինակ, Հովհանես Թումանյանի «Տերն ու ծառան» հեքիաթը պատմում է երկու եղբոր մասին. Եղբայրները աղքատ էին և չէին կարողանում հաց վաստակել։ Դրա համար էլ որոշում են, որ մեկը տանը մնա, իսկ մյուսը գնա աշխատելու որևէ հարուստի մոտ։ Սկզբում աշխատելու է գնում մեծ եղբայրը։ Հարուստը մի հետաքրքիր պայման է դնում նրա առջև, որ եթե որևէ մեկը բողոքեց, ապա պետք է վճարի տուգանք։ Վերլուծական շարադրությունների կարևոր բաղադրիչներից մեկն էլ այն է, որ մենք պետք է մեջբերումներ կատարենք տվյալ ստեղծագործությունից։ Այս պահին շատ հարմար է տեղադրել հետևյալ արտահայտությունը. «Թե դու բարկանաս, դու 1000 մանեթի տուգանք տաս ինձ, թե ես բարկանամ, ես տամ»։ Մեջբերումներն անպայման գրում ենք չակերտների մեջ։ Մեծ եղբայրը համաձայնում է և անցնում աշխատանքի։ Հարուստն ամեն ինչ անում է, որ բարկացնի նրան։ Մի օր մեծ եղբայրն այլևս չի դիմանում և պարտամուրակը ստորագրելով հեռանում է աշխատանքից։ Այնուհետև աշխատանքի է անցնում փոքր եղբայրը։ Աշխատում է նույն հարուստի տանը։ Հարուստը դարձյալ նույն պայմանն է առաջարկում։ Սակայն փոքր եղբայրը ավելի է խստացնում պահանջը։ «Չէ, այդ քիչ է», հակառակում է տղեն, «թե դու բարկանաս, դու ինձ 2000 մանեթ տաս, թե ես բարկանամ, ես քեզ 2000 մանեթ տամ, կամ 20 տարի ձրի ծառայեմ»։ Այս մեջբերումը նույնպես վերցնում ենք չակերտների մեջ։ Ի տարբերություն մեծ եղբորը, փոքր եղբայրը խորամանկ է լինում։ Հասկանում է, որ եթե հարուստին բարկացնի, ապա կարողանա մարել և եղբոր պարտքը, և գումարով վերադառնալ տուն։ Կատարում է այնպիսի քայլեր, որոնք բարկացնում են հարուստին։ Վերջինս մի կերպ դիմանում է մի քանի ամիս և դեռ գարունը չեկած փորձում է ազատվել նրանից։ Սակայն տղան գլխի է ընկնում նրա խորամանկությունը և ուզում է սպանել դերասան կկվին։ Այստեղ հարուստը ինքն է ընկնում իր փորած փոսը։ «Հերիք է, արի ինչ տուգանք տալու եմ տա, քեզանից ազատվեմ, իմ դրած պայմանն է, ես էլ պետք է տուժեմ»։ Հիմի նոր եմ հասկանում են հին խոսքը, թե մարդ ինչ անի, իրեն կանի։ Այսպես հարուստը խելոքանում է, իսկ փոքր աղբերը մեծ աղբոր տված պարտքի թուղթը պատրում է, 1000 մանեթ տուգանքն էլ առնում ու վերադառնում տուն։ Բովանդակությունը մենք արդեն ներկայացրինք, այժմ պետք է ներկայացնանք տվյալ հեքիաթի կոնֆլիկտը, թե ինչի հիման վրա էր ստեղծված հեքիաթը։ Հեքիաթի կոնֆլիկտը տվյալ ժամանակի ֆինանսական անհավասարության հիման վրա է ստեղծված։ Սոցիալական խավերի տարբերությունը հարուստին ստիպում է գերիշխող դիրք գրավել։ Նա փորձում է աղքատներին աշխատացնել և գումար չտալ։ Սակայն ինքն է հայտնվում իր իսկ փորած փոսում։ Այսքանը կոնֆլիկտի մասին, հիմա եկեք անցնենք հերոսների նկարագրությանը։
Հեքիաթի գլխավոր հերոսները 3 են. Երկու եղբայրները եւ հարուստը։ Հարուստն ինքնիշխան։ Իր կարողությունների վրա հույս դրած մարդ է։ Իրեն իրավունք է վերապահում ստորացնել աղքատներին, թալանել նրանց չվճարել աշխատանքի դիմաց։ Ավակ եղբայրը աշխատասեր է եւ մի փոքր միամիտ։ Նա հասկանում է իր եւ հարուստի միջև եղած ֆինանսական տարբերությունը եւ չի կարողանում բողոքել անարդարության դեմ։ Այնինչ փոքր եղբայրը ավելի խորամանկ է։ Շատ լավ հասկանում է իր շահն ու վնասը։ Հարուստի դրած պայմանն օգտագործում է իօքուտ իրեն։ Ամեն ինչ անում է, որ բարկացնի նրան։ Ուշ է արթնանում, չի աշխատում։ Հարուստի պահանջները հասկանում է այնպես, ինչպես ինքն է ուզում։ Այստեղ ևս մեկ մեջբերում կանենք։ Դու ասիր, որ ոչխարը պատահի մորթի, ես էլ եկա, բոլորը պատահեցին, բոլորը մորթեցի։ Ուրիշ ավել պակաս ինչ եմ արել, հանգիստ պատասխանում է ծառան, բայց կարծեմ դու բարկանում ես։ Փոքր եղբայրն ավելի հավասարակշռված է եւ կարողանում է դուրս գալ դժվարին իրավիճակներից։ Միայն այն բանից հետո, երբ նկարագրել ենք ստեղծագործության բովանդակությունը, կոնֆլիկտը եւ հերոսներին, կարող ենք անցնել մեր կարծիքին։ Կարող ենք կարծիք արտահայտել եւ հերոսների մասին, եւ բուն հեքիաթի։ Հեքիաթի սյուժեն արդիական է նաեւ այսօր։ Մեր ժամանակներում նույնպես կարելի է հանդիպել հարուստների, ովքեր շահագործում են աղքատ աշխատողներին։ Իմ կարծիքով Թումանյանը խոսել է մի թեմայի շուրջ, որն արդիական է բոլոր դարերում։ Այսքանը մեր վերլուծական շարադրությունից։ Եթե համեմատենք այս վերլուծական շարադրությունը մեր նախորդ գրած երկու շարադրությունների հետ, ապա կտեսնենք, որ սա իր ծավալային առումով ավելի երկար է։ Պատճառն այն է, որ մենք շարադրության նարադառնում ենք բոլորովին այլ տեսանկյունից։ Այստեղ մեր առջև դրված խնդիրները ավելի շատ են։ Չենք բավարարվում միայն նկարագրությամբ, այլ ներկայացնում ենք բովանդակությունը, կոնֆլիկտը, նկարագրում ենք հերոսներին, խոսում ենք նաև մեր կարծիքից։ Կարծում եմ, այս դասերն օգտակար են ձեզ եւ ինչ որ բանով օգնում են շարադրություն գրելու հարցում։ Եթե այո, խնդրում եմ աջակցեք ինձ ձեր բաժանորդագրություններով, հավանումներով, իսկ կոմենտներում ավելացրեք, թե այլ ինչի մասին կուզեիք, որ միասին զրուցեինք։